Ողջույն բոլորին։ Այսօր պետք է խոսենք Զաքեոսի դարձի գալու պատմության մասին, որը գրված է Ղուկաս ավետարանի 19-րդ գլխի 1-ից 10-րդ համարներում։ Եվ մտած Երիքովի միջովն անցնում էր, եւ ահա մի մարդ անունով Զաքեոս կոչված, որ նա մաքսապետ էր եւ ինքը հարուստ էր, եւ ուզում էր Հիսուսին տեսնել, թե ով է, բայց բազմության պատճառով չէր կարողանում, որովհետեւ հասակով կարճ էր։ Եվ առաջ վազեց, վեր ելավ մի ժանտաթզենի, որ տեսնե նրան, որովհետև այնտեղովը պիտի անցներ։ Եվ որ այնտեղն եկավ, Հիսուսը վեր նայեց եւ նրան ասաց. «Զաքե, շուտ արա, իջիր, որովհետև ինձ այսօր պետք է քո տանը կենալ»։ Նա էլ շտապելով իջավ եւ ուրախությունով ընդունեց նրան։ Եվ բոլոր տեսնողները տրտնջում էին եւ ասում, թե մեղավոր մարդի մոտ մտավ հանգիստ առնելու։ Զաքեոսն էլ կանգնեց եւ Տիրոջն ասաց. «Տեր, ահա իմ ինչքերի կես նախքատներին կտամ, եւ եթե մեկին զրպարտությունով զրկել եմ, չորեքպատիկ կվճարեմ»։ Հիսուսն էլ նրան ասաց, թե այսօր փրկություն եղավ այս տանը, որովհետեւ սա էլ Աբրահամի որդի է, որովհետեւ մարդի որդին եկավ, որ որոնե եւ ապրեցնե կորածին։ Տերը կենդանի է, նրա խոսքն անփոփոխ։ Այս պատմությունը, այս խոսքերը հենց մեզ համար են։ Հիսուսը դեռևս խոսում է մեզ հետ Աստծո կենդանի եւ ճշմարիտ խոսքի միջոցով, որը մնում է հավիտյան։ Առաջին Պետրոս 1 գլուխ 23-25 խոսք։ Ղուկաս 19-րդ գլխի այս հատվածում Հիսուսը ինձ, քեզ եւ մեզ բոլորիս է դիմում, ինչպես դիմեց Զաքեոսին, որը ուզում էր Հիսուսին տեսնել։ Նա վազեց, մագլցեց ծառի վրա, միայն թե Հիսուսին տեսնի։ Զաքեոսը Հիսուսին բնավ չէր ճանաչում, սակայն նա հետաքրքրված էր այն Հիսուսով, որի համբավի մասին նա հաստատ լսել էր։ Մի պահ կարող ենք պատկերացնել Զաքեոսին, սրտի արագ բաբախյունով, անելով հնարավորինս ամեն ինչ Հիսուսին տեսնելու համար եւ ինքնին ասելով. «Ով է նա, որի մասին ասում են, որ հիվանդներ է բուժում, անդամալույծներին ոտքի հանում եւ ուրախությամբ լցնում, վերականգնում կույրերի տեսողությունը, ամուլներին զավակ է պարգևում եւ նույնիսկ կյանքի է կոչում մեռած մարդկանց»։ Իսկ եթե այս ամենը իրական է, իսկ եթե նա երկար սպասված Մեսիան է, Տերն է մեր մեջ, ես փափագում եմ տեսնել Հիսուսին։ Զաքեոսը կարճահասակ եւ հարուստ մաքսապետ էր, Երիքովի բնակիչ, ոմանց կողմից չսիրված, ոմանց էլ վաղ ներշնչող։ Սակայն Հիսուս երբեք անտարբեր չի անցնում իրեն հետաքրքրվածի կողքով։ Ղուկաս 19-րդ գլխի 5-րդ համարում Հիսուսը նրան դիմեց անհետաձգելի կերպով. «Շտապիր» կամ «Արագացրու այսօր»։ «Շտապիր», նրան ասաց Հիսուսը, մենք եւս պետք է շտապենք այսօր։ Այս վիրուսի պատճառով աշխարհը գտնվում է մեծ վախի մեջ։ Մահվան դիմաց պետք է հրատապ ընտրություն կատարել։ Մարդիկ փրկության կարիք ունեն, եւ նրանց առաջ դրված է կյանքի եւ մահվան ընտրություն։ Բայց յուրաքանչյուրը թող կյանքը ընտրի։ Զաքեոսը հարկահավաք էր։ Սա նշանակում է, որ նույնիսկ ամենակարծր սիրտ ունեցող մարդկանց համար կա փրկության հույս, եւ այդ սրտերը, երբ Հիսուսին դառնան, զարմանքի տեղիք կտան։ Բայց միթե անհնարին բան կա մեր Տիրոջ համար։ Մինչդեռ մենք փակված ենք 4 պատի արանքում, հիշենք, թե ինչպես վայր ընկան Երիքովի պարիսպները։ Աղոթենք, որպեսզի այս վիրուսը պատճառ հանդիսանա, որ մեր բոլորիս կարծրացած սրտերի պարիսպները քանդվեն եւ փնտրենք Հիսուսին։ Շտապեք, շտապեք։ Այս խոսքը փոխանցում ենք մարդկանց եւ հույսով ենք լցված, որ մարդիկ ընդունեն միակ փրկչին։ Ինչի համար է այս շտապողականությունը, քանի որ Հիսուսը պետք ունի բնակվելու մեր մեջ, մեր տան մեջ։ Հիսուսը Զաքեոսին ասաց. «Որովհետև ինձ այսօր պետք է քո տանը կենալ»։ Ինչ հիանալի խոսք։ Հիսուսը ցանկանում է բնակվել մարդկանց սրտերում, այնպես ինչպես բնակվում է մեր սրտերում։ Նրա Սուրբ Հոգին ապրում է մեր մեջ։ Հիսուսը իր խոստմանը համաձայն ցանկանում է հոգով լցնել յուրաքանչյուրին։ Մեր մարմինը նրա հոգու տաճարն է։ Հովհաննես ավետարանի 2-րդ գլխի 21-րդ համարում Հիսուսը խոսում էր
սեփական մարմնի տաճարի մասին, իսկ այստեղ իր մեր մեջ բնակվելու անհրաժեշտության մասին։ Գործք առաքելոց 2:17 համարում գրված է. «Եվ կլինի հետին օրերումը, ասում է Աստված, որ իմ հոգուցը կթափեմ ամեն մարդի վրա»։ Եվ երկրորդ գլխի 38 համարում գրված է. «Եվ Սուրբ Հոգու պարգևը կընդունիք»։ Առաջին Կորինթացիս 6 գլխի 19 համարում գրված է. «Կամ թե չգիտեք, որ ձեր մարմինները Սուրբ Հոգու տաճար են, որ ձեզանում է, եւ որ նա Աստվածանից ունիք, եւ ձերինը չեք»։ Եվ ինչ արձագանք տվեց Զաքեոսը Հիսուսին, շտապելով իջավ եւ ուրախությամբ ընդունեց նրան։ Զաքեոսը ուրախությամբ լցվեց Հիսուսի կանչը լսելով, այնուհետև գիտակցելով իր մեղավոր մարդ լինելու կարգավիճակը, իր սխալները շտկելու համար դիմեց անհրաժեշտ բոլոր քայլերին։ Աղոթենք, որպեսզի այս փորձության արդյունքում մարդկանց սրտերի սառույցը հալվի, մարդիկ ապաշխարեն, Հիսուսին ընդունեն եւ իրենց սխալ ճանապարհներից հետ դառնան։ Զաքեոսը իր շրջապատին հայտնի էր որպես մեղավոր անձնավորություն։ Շատ հաճախ մարդիկ Հիսուսին դառնալիս կարծում են, թե Հիսուսին ընդունելու եւ նրա Սուրբ Հոգին ստանալու համար նախորոք հարկավոր է սրբության որոշակի մակարդակ ձեռք բերել։ Բայց այստեղ տեսնում ենք, որ Հիսուսի ուշադրությունը մեր մեղավոր վիճակը չէ, որ գրավում է, այլ մեր իր հանդեպ ունեցած հետաքրքրությունը, որովհետև մարդի որդին եկավ, որ որոնե եւ ապրեցնե կորածին։ Եվ Հովհաննես 3:16-ում գրած է. որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Աստված երբեք չի մերժում իրեն փնտրողներին։ Աստծո ներկայության մեջ գտնվելուց հետո մարդու էությունն անշուշտ փոխվում է։ Զաքեի փափագը, նրա հետաքրքրվածությունը եւ հետաքրքրասիրությունը, ամբողջի մեջ Հիսուսին ամեն գնով տեսնելու նրա բաղձալի ցանկությունը վկայում են այն մասին, որ Զաքեն Հիսուսից որոշ սպասելիքներ ուներ։ Անշուշտ այսօր Հիսուսը ֆիզիկապես այլևս մեզ հետ չէ, սակայն Զաքեոսին ուղղած իր խոսքը բոլոր իրեն փնտրողներին է հղում. շտապիր, որովհետև այսօր պետք է քո տանը մնամ։ Եթե դու այսօր հետաքրքրված ես Հիսուսով եւ ցանկանում ես նրա մասին առավել տեղեկություն ստանաս, իմացիր, որ նա դիմում է քեզ նույն խոսքերով. շտապիր, որովհետև այսօր պետք է քո տանը մնամ։ Ուրեմն ինչ է քեզ հարկավոր անել։ Զաքեոսի նման անհամբերությամբ եւ առանց քո մեղավոր լինելու կարգավիճակի մասին մտածելու, ընդունել Հիսուսին եւ ասել նրան. այո Հիսուս, թափանցիր իմ սրտի մեջ։ Զաքեոսի նման դու էլ բացիր նրա առաջ քո տունը, բացիր քո սիրտը Հիսուսին։ Առաջին, խոստովանիր մեղքերդ, եղիր անկեղծ ինքդ քեզ հետ, խնդրիր Հիսուսին, որ նա քեզ ցույց տա քո սխալները, միգուցե երբ ստել ես կամ միգուցե գողության ես դիմել։ Երկրորդ, ներում խնդրիր Հիսուսից եւ բոլոր նրանցից, ում վիրավորել կամ ցավ ես պատճառել։ Զաքեոսը գիտակցեց Հիսուսի ով լինելը եւ նրան որպես Տեր ընդունեց։ Նա, մաքսապետ լինելով հանդերձ, Ղուկաս 19 գլխի 8 խոսքում դիմեց Հիսուսին կոչելով նրան Տեր։ Զաքեոսը հարքավաքողների պետն էր, բայց ճանաչեց Հիսուսի հեղինակությունը նրան Տեր կոչելով։ Երրորդ, շտկիր, եթե հնարավոր է, ուրիշներին պատճառածդ ցավը։ Ղուկաս 19 գլխի 8 խոսքում Զաքեոսը խոստացավ ուղղել իր սխալները եւ եթե մեկին զրպարտությունով զրկել էր, խոստացավ չորեքպատիկ վճարել։ Չորրորդ, հրաժարվիր մեղքից, որոշում կայացրու, որ կփոխես վերաբերմունքդ, սովորույթներդ, վարքագիծդ։ Զաքեն որոշեց իր ունեցվածքի կեսը բաժանել աղքատներին, ամբողջը իրեն պահելու փոխարեն։ Եվ 19 գլխի 8 համարում ասաց. ահա իմ ինչքերի կեսն աղքատներին կտամ։ Այս հատվածում մենք պարզ նկատում ենք Զաքեոսի ապաշխարությունը, ուղեկցված ապաշխարությանը արժանի գործերով, որոնք ակնհայտորեն երևում եւ վկայում են նրա հավատքի մասին։ Հակոբոս 2 գլխի 22 համարում գրված է. տեսնում ես,
որ հավատքը նրա գործերի հետ միասին գործեց, եւ այն գործերովը հավատքը կատարյալ եղավ։ Այլ կերպ ասած, վերադառնալով եւ պատասխան տալով այն հարցին, թե քեզ ինչ է հարկավոր անել, առաջնահերթ հարկավոր է ապաշխարել։ Երբ ամբողը Պետրոսին հարցրեց, թե ինչ պետք է անեն, որ փրկվեն, Պետրոսը պատասխանեց Գործք առաքելոց 2-րդ գլխի 38-րդ խոսքի մեջ. Ապաշխարեցեք եւ ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունովը մեղքերի թողության համար եւ Սուրբ Հոգու պարգևը կընդունիք։ Իր վերաբերմունքով, իր մոտեցմամբ, իր փնտրտուքով, իր ընդունելությամբ, իր ընտրությունով եւ իր որոշումներով եւ գործերով Զաքեոսը վկայեց եւ ցույց տվեց իր ունեցած հավատքը նրա հանդեպ, որի մասին սկզբում միայն լսել էր։ Եվ Զաքեոսը այսպիսով փրկություն ստացավ։ Հիսուսը ասաց 9-րդ համարում. Այսօր փրկություն եղավ այս տանը։ Ուշադրություն դարձնենք այն փաստի վրա, որ Զաքեոսի վերաբերմունքը եւ դրդապատճառները իրեն տան փրկության աղբյուր հանդիսացան։ Մեր հավատքի առաջին քայլերը կատարելիս պետք է Զաքեոսի նման մեր հավատքն էլ ուղեկցվի գործերով, որպեսզի փրկության ամբողջական պլանը ի կատարածվի մեր կյանքերում։ Դու էլ Զաքեի նման հավատքով կարող ես Աբրահամի, բոլոր քրիստոնյաների հավատքի հոր որդին լինել։ Ղուկաս 19:9 խոսք։ Հակոբոս 2-րդ գլխի 23-րդ համարում գրված է. Եվ Աբրահամը հավատաց Աստծուն եւ արդարություն համարվեցավ նրան համար եւ Աստծո բարեկամ կոչվեց։ Փնտրելով, ընդունելով եւ ճանաչելով Հիսուսին, Զաքեոսի տան վրա փրկություն եղավ։ Հավատքը ուղեկցված ապաշխարության գործերով քո փրկության մուտքի դուռն է։ Յուրաքանչյուր պահին փրկության ժամն է, սակայն ժամանակը սուղ է։ Մենք հավատքի խոսքն ենք փոխանցում մեր հավատքի, որի շնորհիվ մենք էլ Զաքեոսի նման Աբրահամի որդիներ ենք, այնպես որ շտապենք, միշտ կազմ ու պատրաստ լինենք վկայելու մեր հավատքի եւ Հիսուսի անվան մասին։ Ներկայիս վիրուսի պատճառով սահմանափակված է մեր շփման դաշտը, սակայն մեր ընկերը, մեր հարևանը մեզանից հեռու չէ։ Մեր վերաբերմունքը այս փորձության մեջ վկայում է Հիսուսի տված խաղաղության մասին։ Եկեք փառք տանք նրան եւ կանչենք նրա անունը։ Թող Աստված օրհնի ձեզ եւ մեր առջև բացի դռներ եւ սրտեր։ Ամեն։